Ասում պայթեց, չպայթեց, սա ինչ փուչիկեր, ինչ է կատարվում։ Ասեմ ինչա, ասեմ ինչա, դա պարզ լինի կոլորիտ։ Առաջինը, ես չեմ ուզում հաստատեմ կերարվելը, չկերարվելը, որտև ես ամսի 6-ին նոյեմբերի եղել եմ Երևանում, դա կերարվելա ըստ իրենց, 7-ի, սա դնենք մի կողմ, բայց ձեզ համար եմ բացատրում, ցանկացած հրթիր ունի ազնագիր, ամեն տարի թեորիա անցնում, ստուգումը անցնում է թերթերը, գրվում է ով ա ստուգել և ինչ թերություն է եղել ա թե չէ և այլն և այլն, հա, ումի, ինքը այս գենդերը ունի մի քանի տեսակի հրթիր, հակահետևակային, չում միատ օբյեկտի ճնշման, չում տարբեր, առաջինի մենք չգիտենք, եթե կրակել են այդ տարբերակներից ո՞րն են կրակել և ինչի դեմ են կրակել, եթե հետևակի դեմ են կրակել, նա օդում բացում է, ասենք մեկը դառնում է 100, 200 և մի ամբողջ լոշուց այդ փոքր ռումբերի նման պայթում է, հիմի կարող դու անպայեղել միատ ռումբ ես տեսել, ասում ես 10% ա պայթել, բայց հրթիր ա դա, դա ձևն ա, ես ոնց այդ մարդկանց բացատրեմ, եթե իրանք գերեալի պագոն են կրում, զեկուցում են քաղաքական ղեկավարության, որ հրթիրը 10% ա պայթել, չի հասկանում, որ ինքը խփել ա բեկորային և դա այդ ձևա ցույց տալու, տենց ա տեսնելու, մի հատը տեսել ես դրանով կողմնով, ոնց հասկացնեք, կարակ ինձ բացատրեք, դա իրանք են ասում, որ իրանք իրաց տեղում չեն, իրանք իրաց բերան, ով ասում են, բայց դուք չեք ուզում դա ճշմարությունը լսեք, տեսնեք, ասում են, չէ, ես մեկը փրկի չա, մեկը փրկի, նոյց եմ ասում, ցանկացած հրթիր ունի ազնագրային, կարակ մտնեք ինտերնետ, նույն ասկենդարի հրթիրները հենց դուք, դա քանի տեսակ ա լինում, ինչ ձևան ցավ բերելա ու ձեր համար էլ ա լինելու պարզ, ինչի համար է տենց ասել, ինչի համար են զեկուցել, չէ որ հրամանատարությունը զեկուցել ա դրա մասին, որ հրթիրը պայթել ա 10%, չէ, հիմի որ չի հասկանում, որ ինքը խփել ա բեկորային, ասենք շրափնոյա չի և այլն, հակահետևակային, որը բացվել ա մի հատ փոքր ռումբեր ա դառնում ու դա մեկ ինքը տեսնելու ասի 10%, ինչ ասում։ Պարոն Բաբայան, մեկ նկատառում էլի, ռուսական կողմը հերքեց Արցախում Իսկանդարի գերավությունը։ Ես ասացի, մենք խփել ենք։ Չէ, խնդրում հարցը լսեք։ Ես ռուսական կողմի ինչ արեց, հայկական կողմի ինչի դա դրա մասին բարձրաձայնեց, ես ընդհանրապես համարում եմ սխալ այդ բարձրաձայնով և իմ ելույթում ասում եմ, որ սխալ է, որ չելի գենիալ պակունի, գիտես, որ դու հաստատում ես ստորագրել, դա գնելուց, որ Հայաստանը մենակ իրատարածքում դա լինի օգտագործի, իրատարածքի այդ պրոբլեմ, դուք դա բարձրաձայն ունի, դուք հանցագործություն եք կատարում։ Ադրբեջանը ապացույցներ հրապարակեց հրթիրի բեկորների, ես ուզում եմ հասկանալ… Ադրբեջանը կարա ապացույցին չուզումա հրապարակի, Ադրբեջանը ինքը հանցագործ ա, ինքը իրա կրակազները, որ հրապարակի, ինքը ինչ ա կրակել, և որտեղից ա կրակել, և որ նույն Ռուսաստանի հետ պայմանավորվածություն մի շաղ զենքեր կա, որ ինքը ստորագրել ա, որ չի կիրառելու իր քաղաքացական ժողովրդի դեմ, այնպես որ թողեք մի քոմ դա Ադրբեջանի ինչ արի։